ደግደግ ባልታው ሳይት ንጋ ደሁትን ሳይቀን ከተማዘ አፖሪኝ ፎሎሽ ማሽ ሳ ሄዳፈን ድመያ ካሶ ፓስታፓን ያሸደ ዚያጅክ ያካናስናይ ስፓሽፓኛል ነዲ ዳቡክኔ ጀስ ቮንስ ፎር ሃናይ ፓሽፓምነን ንስታስ ምንም አይፔሽ ሜክ ስታስ ምን ፓስታ ቺቴሪ ነናሉ ጀስ ኢን ፓሽፓኛል ነይ ሻይ ይተኒ այդ գործողությունները կատարել, ես որևէ գործողություն չկա, իմ վարկածի կանոն չեմ խախտել, սա պարզապես հետապնդում է, դրանից բացի խորտի անդամները նախ կառաջարկեն մի քիչ վերապատրաստվեն, քրեական իրավունքին ծանոթանան, քանի որ հայոյանքը բարձր խոսելիք չեն տարբերում, թող մի հատ այդ ամեն ինչը սովորեն, նոր մեր վարկածի կանոնները քննարկենք, նման որ ապօրինի որոշումը դա տանի խորտի կողմից կայացած։ Իսկ ինչ եք պատրաստվում անել? Պատրաստվում եմ այդ որոշումը ուղարկեմ մարդի իրավունքների եվրոպական դատան, դատանին ցույց տալու համար, որ ես քաղաքական հայացքներ ունեցող անձանց պաշտպանելու համար ենթարկվում եմ հետապնդումներ։